Բարև ձեզ արդյեջ բարեկամներ, ցուկ դիտում եք Արմենից հաղորդումը եւ այսօր տաղավարուն իմ հյուրը հասարակական քաղաքական գործիչ նախկին դեսպան Էդգար Ղազարյանն է։ Պարոն Ղազարյան, շնորհակալ եմ, որ հավերն ընդունեցիք։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Այս երեք ազգային ժողով կառավարություն հարց ու պատասխանի ժամանակ չգիտեմ ինչ կանվեք հասցրել հետևել Վարչապետ Փաշինյանի պատասխաններին բայց մասնավորապես եւ աջակցամարները խնդրում էին գետ 1 հայկական փաստարկ՝ մատնանշել թե ինչու Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում Նա չկողացավ վերել այդ մեկ փաստարկը ամենայն դեպս չցանկացավ եւ ասաց որ այդ հայկական փաստարկներին որոնք մատնանշում են անդիմադիները ինքնն էլ ժամանակին հավատացել այ դրա համար էր գնացել քարվաճառում ՀԴՄԿ տրոններ ուզում բայց պարզվեց մեջբերում են որ այն ինչ մարդիկ անվանում են երկրորդ հայկական պետություն ընդհանրապես գردոն անելու հարթակ էր եւ դրա փաստն այն է որ ՀԴՄ-ը չէին տալիս մեր կապարանոց հայտարարություններ են սրանք թե իսկապես այդպես Արցախը գردոնի տեղ է եղել նախ ես իշխում եմ ոչ միայն նրա երեքվա հարց ու պատասխանը ազգային ժողովում, այլ մեկ տարի առաջ այսօրվա հարց ու պատասխանը նաև ազգային ժողովում ճիշտ այն պահին, երբ որ ադրբեջանական ներխուժում էր հայաստանի հանրապետության վրա 3 մարզերում, զոհում էին զինծառայողներ, նա չեր կարողանում պաշտպանել մեր հայրենիքը, կազմակերպել հայրենիքի պաշտպանությունը, եւ չնայած այն բանին, որ եղել էր Հայաստանի ինքնիշխան տարածքի վրա ներխուժում եւ նա հրավիրել էր անվտանգության խորհրդի արտահերտ նիստ, պաշտոնապես առաջին անգամ պատմության մեջ Հայաստանը դիմել էր հապկին ռազմական օգնության խնդրանքով։ Ռուսաստանի դաշնությանը երկողմ փոխգործակցության շրջանակներում ռազմական օգնության խնդրանքով մակի անվտանգության խորհրդի նիստին, բայց խախտել էր Հայաստանի ճամարադրությունը եւ չէր հայտարարել նույնիսկ ռազմական դրություն Հայաստանում եւ ազգային ժողովում հայտարարել է, որ ինքը պատրաստ է ստորագրել մի փաստաթուղթ, որի համար միգուցե իրեն դավաճան համարեն։ Եվ այդ հայտարարությունից հետո երկուան ազգային ժողովի բակում հավաքվեցին ավելի քան 50.000 մարդիկ։ Ես նաև դա եմ հիշում։ Եվ հիշում եմ, թե ինչի ինչն նախորդեց այդ ռազմական գործողություններին, իր ո՞ր գործողությունները եւ հայտարարությունները եւ ինչ հաջորդեցին այդ ռազմական գործողություններին։ Եվ այս ամբողջ համատրության մեջ հասկանալի է մի բան, ակնհայտ է մի բան, որ նա շարունակում է Իլհամ Ալիևի այդ բանակոր պայմանավորվածությունները, որի բաղադրիչն են հանդիսանում ռազմական ճնշումները եւ այդ ճնշումների ազդերության տակ դիվանագիտական ձևակերպումները բացառապես՝ ի օգուտ Ադրբեջանի։ Եվ հիմա մենք նորից կագնացենք այդ նոր մարտահարավերների առաջ։ Այսօր էլ կառավարության նիստում նա հայտարարել է, որ շարունակվում է ադրբեջանական զորքերի տեղաշարժը եւ տեղակայումը Հայաստանի եւ Արցախի սահմաններին, նորից խոսում է ռազմական մեծ vtանկների մասին եւ նորից խոսում է դիվանագիտական հարցում ու իրենց ոչ մի հաջողություն ունենալու փաստի մասին եւ այդ սոս ահազանգի կոչակով Զանգերը Թուրքիայի նախագահային, Վրաստանի վարչապետին, Իրանի նախագահին, Ֆրանսիայի նախագահին, Գերմանիայի դաշնային կանցլերին, բայց ոչ Ռուսաստանի նախագահին։ Եվ սա Բացածու՞րեցիք ինչու ոչ։ Դա ասումա, որովհետև ես ամենասկզբից Իրան եմ ասել, երկու տարի առաջ, 6 ամիս առաջ, բայց հենց այն պահին, երբ խոսում ա նոր ռազմական գործողությունների վտանգը, ինքը խոսումա հենց այդ օրը բոլորի հետ բացի նրանից։ Եվ ո՞րզա չէ, որ եթե նույն օրը կա 5 հերրախոսային զրույց, ակնհայտ է, որ դժվար թե այդ 5 առաջնորդները իրար հետ պայմանավորվեն իրենց նախաձեռնությամբ Զանգեփաշինյանին։ Ավելի մեծը հավանականությունն է, որ հերրախոսա Զանգերի նախաձեռնությունը իրեն է պատկանում։ Իսկ ինչ վերաբերում է հայկական թեզերը առաջ մղելուն, դա հայաստանի շահերով առաջնորդվող սանկացած ռեկավարի խնդիրը պետք է լինի եւ առասարակ յուրականչուր պետական ռեկավար իր պետության, իր ժողովրդի առաջնահերթություններով եւ շահերով է գնում։ Ոճի ասում են, որ դրանք շատ վատն են, այ ինքը շատ լավն է, իր մեյակ թերությունը այն է, որ երբեւե ինքնել է հավատացել այդ շահերին։ Միջազգային փաստարքներ կան, ասում են։ Ինչ հայկական փաստարք կա։ Միջազգային փաստարք, իսկ միջազգային փաստարքը իր համոզման ոայն է, որ Ադրբեջանի գազում է Ղարաբաղը։ Նրան այդ հայտարարությունները շատ Փարս եւ հստակ ձևակերպված են քրյական օրեսգրքի այն հոդվածով, որը վերնագրված է պետական դավաճանություն։ Պետական դավաճանություն հанցակազմի հատկանիշներից է, թշնամու կողմը անձնելը։ Այսինքն ցանկացած պաշտոնյա, ենթադրենք դեսպան կամ վարչապետ կամ նախարար, եթե իր պաշտոնական պարտականությունները կատարելիս Անցնում է դժնամու կողմը եւ փոխարենը առաջնորդվի իր պետության շահերով, իր երկրի օրենքներով, սկսում է սпасարկել օկնել դժնամուն իր նպատակները իրականացմանը, որի հետևանքները լինում է ինքնիշխանության վտանգը, ինչի մասին ինքն է խոսում, իսկ ինքը փաստացի սպառում է Հայաստանի անկախությունը, պետականությունը եւ տարածքային ամբողջականությունը, ինչի վերաբերան նա նույնպես հայտարարություններ ա ինքը Նիկոլ Փաշյան, ես բայց այն վստահ կարող եմ ասել, որ ազատության մեջ գտնվող ամենավտանգավոր հанցագործն է, որը ազատության մեջ գտնվելով գործում է նոր հанցանքներ մեր պետության եւ ժողովրդի արժեւ։ Եվ այդ թատերականացված միջոցառումները, իհարկե, այդ հսկիշ դรามարգային կտրոնը քարվաճառում դա པարզվեց, թե ինչ բեմականացում էր, որ բացի դրանից, որ այդ ցարքը ընդհանրմամի քանի ժամով չէ աշխատել, པարզվեց, որ Արցախի օրենsdրությամբ դա դա զարոները վճարում են հաստատագրված վճար եւ հսկիչ դրամարկային արձանագրումը վճարվող հարկերի հետ որեւե կապ չուներ բայց պետք է հարցնել իսկ ինքը այդ պահին արցախում ի՞նչ էր անում աիցելել էր ընդեն ժամկետային զիվորական ծառայություն ավարտող իր որթուն իսկ եթե արցախը ադրբեջանի կազմում աս իր պատկերացումներ դերևս 91 թվականից ես ոմեմանամ իր որթին արցախում ի՞նչ էր անում 18-ից 20 թվականներին գնացել էր ծառայելու Ադրբեջանի բանակում, պատահաբար հայտնվել էր Արցախի պաշտպանության բանակում։ Ձրանք հարցեր, որը իր գործողությունների համար նա ոչ թե պետք է պատասխանի падգամավորների, այլ ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտի քննիչի հարցերին։ Իդեպ այդ նույն հարցի հետ կապված ինքը նորից բացատրես նրանը, որ ինքը հավատացել է պարզապես այդ հայկական փաստարկին եւ ընդհանրապես հարցին այդ ադրբեջանն ինչ է ուզում մեզանից հա ինչ է ուզում ստանալ նա նորից ինչպես գիտեք սլակն են ուղեց նախկինների կողմը եւ ասած որ տալու ադրբեջան ուզում է այն ինչ դու 99-ին խոստացել էք եւ դրանից ուրշ ավելի խոստացել եք պայմանավորվել եք հարցը مەգրիի հարցն է եւ գիտեք մնացած բոլոր այն տարածքները որոնք վիճարկելի են հիմա դարձել նախկինները տված են եղել այդ տարածներից էլ է։ Դե ինչ հայտարարություններ են արել նախկին նախագահներ։ Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Սերս Սարգսյանը մեծ դժվար չի բարձել նրանց հայտարարությունների ելույթների ಭವանդակությանը ցանոթանալուց։ Դրանք բազմաթիվ են, եղել են տարբեր առիթներով։ Եվ ես դրանցում ոչ միտեղ չեմ լսել այն թեզերը, որը հիմա Նիկոլ Փաշյանը ներկայացնում է որպես նրանց նախկին խոստումներ։ Դրա փոխարեն մենք լսել ենք Եակոմ Միսկի խմբի համանախագահողների, համանախագահող պետությունների ղեկավարների հայտարարությունները։ Դրա փոխարեն լսել ենք Ադրբեջանի բազմաթիվ դժգոհությունները համանախագահողներից, բանակցային գործընթացից, իրենց համար անելանելի -անել հայտնված իրավիճակից, որովհետև ի՞նչ տեղ ունեցավ Փաստացի։ Փաստացի Ադրբեջանը մերժելով վերջին անգամ կազանյան փաստաթուղթը, որը համարվել է ամենամոտը խնդրի դիվանագիտական լուծման իմաստով, եւ դրանից հետո շարունակելով բանակցությունները ճանանալով ոչ մի արդյունք, հասկացել էր, որ Իլհամ Ալիևը մասնավորապես, որ դիվանագիտական ջանքերով, իր գործողություններով, իր ամրագրած սկզբունքներով իր համար ալիևը անհնար է ստանալ այն, ինչ ինք առնովազն պատկերացնում է։ Դրա համար նա 16 թվականին Գնած արկածախ դրդություն նախաձեռնեց ապրիլյան պատերազմը մտածելով որ կարող է ուժի միջոցով լուծել լեռնային Ղարաբաղի խնդիրը եթե չի կարողանում լուծել դիվանագիտական ճանապարհով արժանանալով հայկական կողմի եւ զինված ուժերի դիմադրությանը եւ հասկանալով որ այդ խնդիրը բացի դրանից որ չի կարող լուծել ռազմական ճանապարհով հասկացա որ նայ վիվանագիտական հարցությունում է իրավիճակը էապես փոխվել ու ովհետև այս ժամանակ նախագահ Սերժ Սարգսյանը ոչ թե խոստումներ էր տալի Իլհամ Ալիևին, այլ իր մոտ հրավիրեց Հայաստանում հավատարմագրված դեսպաների եւ հայտարարեց, որ գո, մարտական գործողությունները շարունակելու դեպքում Հայաստանը կճանաչի Արցախի հանրապետությունը եւ հազդարարական ունիտտված արտգործնախարարությունը պատրաստել Արցախի հանրապետության հետ փոխօգնության մասին պայմանագիր։ Դա նշանակում է, որ Լեռնային Ղարաբաղի խնդիրը այլևս ռազմական լուծում չունենալուց բացի փոխվում է նաև դիվանագիտական ձևաչափ, այսինքան վերջանում են, վերջ են լեռնային Ղարաբաղի շուրջ բանակցությունները։ Եվ դրանից հետո Իլհամ Ալիևը մնաց իրականացնել իր վերջին ցորцоղությունը, որը ցավոք սրտի արդեն իրեն հաջողեց, դա Ադրբեջանա-թուրքական հեղափոխությունները 2018 թվականին, որից հետո իշխանության եկավ Նիկոլ Փաշինյանը եւ վերայիմաստավորեց անգամ իր մտոչումներն ու թեզերը հանցավ դժնամու կողմը երկս է ցիրականացնել քրյական օրեսգրքի պետական դավաճանություն վերնագիրը գրող հոդվացի հանցակազմի հatkarիշներով գործողություններ։ Իդեպ նախկիններին մեղադրում են իշխանությունները, ասում են, եթե ամենից այդքան բարենպաստ էր հակական կողմի համար, ինչու այդ հարցը չլուծեցիք եւ թողեցիք Փաշինյանի փխրուն սերին։ Իսկ ո՞վ ասում որ։ Ինչու Արցախը չմիացվեց Հայաստանին, ա, ինչու ապաղեցին այդ որոշման մեջ։ Իսկ ի՞նչ է նշանակում հարցի լուծումը ըղելա թե չի ըղել։ Օրինակ իմ երեխաները ծնվել են անկախ Հայաստանի Հանրապետությունում։ Նրանք ազատ ճամփորդել են Հայաստանի Հանրապետությունում այդ թվում Արցախում։ Մենք մեր ընտանեկան հագիստը parverabar հասցացրել ենք Արցախում, եւ նրանք չեն զգացել, որ այդ խնդիրը լուծված չի։ Այդ խնդիրն միայն մի բաներ անհրաժեշտ, որը պիսի ունենար դրա իրավական ամրագրումը, որովհետեւ այդ խնդիրը հայկական կողմի համար լուծված է։ Եվ եթե կար մի թեզ, որ բանակցությունները գտնվում են փակուղում եւ այդ մասին ասել է պաշտոնական հավաստում։ Аպա այդ փակուղում գտնվողը Հայաստանն էր։ Այդ փակուղում գտնվողը Ադրբեջանն էր, որի տեսակետները տարբերվում էին ԵԱԿ-ի Միսկի համանախագահող երկրների տեսակետներից, որոնք երեքն էլ Մակյանավտանգության խորհրդի աշտական անդամ պետություններ էին, եւ Ադրբեջանը չուներ որևէ լուծում այլևս ոչ այլև դիվանագիտական։ այլև, Եվ ոչ էլ ռազմական։ Չկա միջազգային կոնսենսուս հակառակի վերաբերյալ։ Ինչի վերաբերյալ։ Որ Արցախը ադրբեջանին է պատկանում։ Ոչ։ Կար միջազգային օրենքով սկզբունքներ բանակցությունների համար, որոնցից էին պետությունների տարածքային ամբողջականության, ազգերի ինքնորոշման եւ ուժ ուժի սparnalik չկիրառրու սկզբունքները։ Անդորում կար համաձայնություն, որ այդ սկզբունքները պետք է կիրառվեն միաժամանակ։ Հիմա եթե մենք մտեղ փորձենք դերագն հատել ազգերի ինքնորոշման սկզբունքը, អប៉ុハarts arachanum te miavorvats azgeri kozmakerkutyan stergzumits heto yegrort hamashkharayin paterazmits heto khani nor petutyunneren arachatsel ashkharum vosgas afrikian petutyunneri masina arabakan petutyunneri masina khortay miutyun plusumits heto arevelyan evropayam yev khortay miutyun taraskum stergzvas petutyunneri masina ba ispesen arachatsel et petutyunnere yete pabpanvoma miayn petutyunneri taraskhain amboghjakanutyan skzbunke al voshte ազգերի ինքնորոշման սկզբունքը։ Փաշինյանն ասում է այդ խոստումներով կերակրել, կերակրել, կերակրել եք, եկել հասցրել եք վերջին գետին, եթե այլևս հնարավոր չեն խոստումներով դա պահել։ Դրա համար թողել հերացել է Սերժ Սարկսյանը, թողել է ինձ։ Գիտեքի՞մ, մենք անդադ իր խոսքերն ենք մեջբերում, առանց տալու հետևալ հարցի պատասխանը։ Իսկ ով է այդ խոսքերի հեղինակ։ Ո՞վ է։ Ասեք, մենք ինչի՞ չենք մեջբերում, ենթադրենք մեր խոսույթում Աղոդանցի Անոին, բայց մեջբերում ենք Իջևանցի Նիկոլին։ Այդ խոսքերի հերինակը մի մարդ է, որը ունի լիարժեք կրթություն, որը չի ստացել նորմալ դաստիարակություն, որը վարչապետի աշտոնում ահիտնելուց առաջ հրապարակել էր իր կենսագրական չորս հիմնական բաղադրիչները՝ լրագրող, կալանավոր, падգամավոր, վարչապետ։ Նա միտեղ իր կյանքում լիարժեք աշխատանքային գործնեցամեջ չի աշխատի։ Մի ղեկավար չի ունեցել, որ իրան խրախուսի լավ աշխատանքի համար դիտողություն անի ված աշխատանքի համար։ Պատահական մի մարդ փողոցից Ադրբեջանա-թուրքական հեղափոխության հետևանքով հայտնվել է մեր պետության ղեկին։ Եթե դե մենք ի՞նչ ենք ուզում։ Ուզում ենք նրա խոսքերը վերլուծեն։ Նրա մտքերով առաջնորդվեն։ Նրա խոսքերի գործողությունների հիմքում ապօրինությունն է։ Նա Վարչապետի աշտոնում ընդրվել է 2018 թվականի մայիսի 8-ին։ Եվ ըստ կառավարության կառոսվաշքի եւ գործունեության կարգի մասին օրենքի պահանջի այդ օրենքով սահմանված երթման տեքստը հնչեցրել նախագահի նստավայրում։ Եվ այդ երթման տեքստում ասում է, որ կառավարության անդամը պարտավորվում է առաջնորդել մեր պետության եւ ժողովրդի շահերով եւ հարգել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունն ու օրենքները։ Իսկ ինքը վերջի մամուլի ասուլիսներից մեկի ժամանակ ասում է մենք ունենք խաղաղության օրակարգ եւ եթե այդ օրակարգին խանգարում է սահմանադրությունը կփոխենք սահմանադրությունը եթե դրան խանգարում է անկախության հրճակագիրը կփոխենք անկախությունը այսինքն ոչ թե կընթարկվենք մեր երկրի շահերի օրենքներին սահմանադրությանը այլ մենք ունենք ադրբեջանա-թուրքական շահեր եւ եթե դրան խանգարում են մեր երկրի սահմանադրությունը օրենքները եւ շահերը ապա կվերախմբավորենք դրանք մեր ան միտ դատողություններով սա է Նիկոլ Փաշինյանի կերպը ինչքան է դուք ուզում եք որ Փաշինյանի մտքերը այսպես շվելուց ենք չփորձենք այնտեղ տرامաբանություն գտնել ամեն դեպքում նա մեր երկրի վարչապետն է ուզած թե չուզած եւ մենք տեսնում ենք որ մեր երկրի կարավարիչը չի ուզում շնորհավորել ասենք Արցախի ընտրված նախագահին այսօրերին գիտեք ազգային ժողովում լրագրողները հնարավոր անհնար բոլոր աջակցամարտների հետ վիճում են արում են դուք ինչու՞ չեք շնորհoverline դուք ինչու՞ չեք շնորհoverline ո՞ր ձեւ որ մարտը ճունի իր սեղանի վրա դրված այդ որոշումը այսպես ասած ճանաչելու ընդհանրապես որ կա Արցախ պետություն ու որ մնաց ճանաչելու այդ երկրի նախագահին ինչու է փորձում Փաշինյանը այսպես արցախի նշանակությունը կարևորությունը ջնջել ընդհանրապես մեր պատմության մեջից դա ցթմական կեցվածքն է հենց իս ցթմական էությունը դրանում է կայանում դեսեք կարևոր էր բայց շնորհավորելը եթե կարևոր չէ թե մենք ենք այսպես դրան նախ ձեր հարցադրման սկզբի մասին անդրադառնամ մենք ոչ թե պետք է հաշտվենք այդ იროղության հետ որնա մեր երկրի varchar պետ և այսպես է ասում այդպես անում այլ ճիշտ հակառակը մենք համար պետքա անթույլատրելի լինի որ մեր պետությունը չհարգող, մեր ժողովրդին չհարգող, մեր երկրի օրենքներին համանդրությանը չենթարկվող հանցագործը ազատաձգման վայրում գտնվելու փոխարեն գտնվի գլխավոր քարոզական շենքում։ Սա պետք այնի, կեցված, այդ, է լինի մեր կեցվածքը, այլ ոչ թե հաշտվելը այն իրողության հետ, որ նա իր հանցախմբով կարողացել է խախտել մեր երկրի համանդրության երկրորդ հոդվածը եւ ապօրինաբար յուրացնել մեր ժողովրդի օրինական իշխանությունը։ Սա մեկ Երկրորդիջ վերաբերում է շնորհավելուն եւ դրան կարեւոր է լինել։ Եթե դա կարեւոր չէր։ Ինքը 2020 թվականի -202, մայիսին ինչի էր գնացել Շուշի եւ Մշակույթի տան դահլիճոն, որտեղ 44 օրյա պատերազմում զոհվեցին մեր հարյուրավոր ռազմիկաներ, մասնակցում Արայիկ Հարությունյանի երթման արարողության։ Եթե դա կարեւոր չէր, ուրեմն ինքը նաեւ պետքա չէ կարեւոր իր ընդդեր գնալու, բայց ասումա Արայիկ հարությունյան, այս վերջի է բանում եลาส։ Ափսոսանքի չէ, նայած մենք ինձ օկնել Արցախը Ադրբեջանին հանձնելու հարցում եւ ես մեծ ցավ եմ ապրում, ասում եմ, որ ինքը հրաժարական է տվել եւ ፓստորը նա ինքը բավական հնարավորություններից զրկվել է դա իրականացնելու։ Բա իր այդ ճොරոմ խոսքերը ոչ միայն 18 թվականին, որ ասում է պատերազմը փոխել է իրողությունները։ Նոյեմբերի 9-ի կապիտուլյացիան ստորագրելու վերաբերալի ֆեյսբուքյան գրառումը նա ավարտել է ԿՀայաստանի Հանրապետությունը, ԿՀԱրցախի Հանրապետությունը խոսքերով։ Բայց պատերազմից հետո իր առաջին գրառումն էր, որտեղ նա փառաբանում եւ գովաբանում էր Արցախի Հանրապետությանը։ Այդ ժամանակ ակեր պարոն Ազատյան դեռ իսկով աս սառածները գլուխը։ Իլհամ Ալիևը դրա համար սառը գլուխները պետքա տեղափոխվեն։ Սառնարաններ։ Իսկ Արցախի հանրապետության նախագահին շնորհավորելը դա ողակին նրա վախերը դրսևորումներից է։ Ես դες մի հետաքիր դիտարկման մասին եմ ասեմ։ Տեղեկություն տարածվեց, որ նա արդեն ունի տեսագրված հարցազրույց հանրային հերոստանկերության հետ Այո։ Պետրոս Ղազարյանի հետ եւ ասել է, որ տեսագրված հարցազրույցը եթերք եր Arzakhvi 3-ոյան։ Բայց 3-ոյան ֆուտբոլային խաղից անմիջապես հետո սկսեց ուղիղ եթերում հարցազրույց, ինչը որ նշանակումა որ դա տարբերվում էր տեսագրված զանագրությունից, որովհետև բովանդակությունն էր հուշում ֆուտբոլային խաղի մեկնաբանությամբ, սկսիվեց այդ հարցազրույցը։ Իս դրան նախորդել էր, այսինքն տեսագրությունից հետո, ոչ թե ուղիղ եթերը, Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանի հետ ունեցած նրա հռոսազրույցը։ Իս կարծոմամբ պատասխանեց իր հարցին եթե ինչու Արցախի հանրապետության նախագահը նրա գղում դարձավ Ղելերնային Ղարաբաղի ժողովրդի առաջնորդ։ Ընթանումը մի հերրախոսազանգա պատվիրատուից փոխումը նրա քաղաքականությունը։ Իսկ այդտիսի ղեկավարի պաշտոնավարումը Հայաստանի ղեկին դա հենց այն վտանգն է, այս սпарնալիկն է, որը ցավոք սրտի մեր պետության եւ ժողովրդի համար ունենում է միայն ողբերգական հետևանքներ։ Պարոգազարյան Պաշինյանը ասաց, որ չքաղաղականացնենք Աննա Հակոբյանի այցը Ուկրաինա, բայց տեսեք ինչ է տածվում։ Նախքան իշխանությունների օրոք, երբ որ ասենք կառավարության անդամները, ֆինանսների նախարարը հայտնաբերվել էր, որ ինչ-որ սիգարի կտրիչի առել Բյուջեի հաշվին ներկայացուցչական ծախսեր այդ ամենը կամ թեկուս կոնյակները, որը գնվել էր, կամ թեկուս տարբեր զարթեր եւ այլն, բռն աղմուկային բարձրացնում, բայց ինչու հաշվետու չեք եղել, մեր բյուջեի հաշվին ինչ են գնում եւ այլն։ Հիմա Աննա Հակոբյանը վերցնում է, այսպես պլանշետներով, ինչ որ սմարթֆոններով, բանով, նվերներով գնում է Ուկրաինա առանց հաշվետու լինելու թե ընդհանապես մերանունից ի՞նչ է տանում, ի՞նչ է նվիրում եւ այլն, չկա այդ աղմուկը եւ ասում եք՝ մի քաղաքականացրեք, կա՞ այստեղ քաղաքականացում թե չկա։ Աննա Հակոբյանի եւ կատարած IT-ի մեջ ոչ քաղաքական ընտանը մեկ բաղադրիչ կարելի արձանագրել, որ համաժողովը, որին նա գնացել էր մասնակցելու, նվիրված էր հոգեկան առողջության խնդիրների քննարկմանը։ Եվ հետաքրքիր է, որ դա կազմակերպվել է պետությունների ղեկավարների կանանց կամ ամուսինների քննարկման համար։ Եվ Զելենսկուկինը հատկապես որոշել է Աննա Հակոբյանին հերավիրել այդ քննարկման մասնակցելու համար, երևի գնահատելով նրանց ընտանեկում տիրող իրավիճակը։ Այսի մնացած բաղադրիչները բացառապես քաղաքական են։ Որովհետև ասման ամանը գնացել էր մասնակցելու պետությունների ղեկավարների կանանց ամուսինների առաջին դին, նախ Աննա Հակոբյանը՝ մեր երկրի իրավական կարքավիճակով պաշտոնյաների մեր երկրի երրորդ պաշտոնյայի իննն է ոչ թե առաջին հետեւաբար նա այդ ձևաչափով որևէ տեղ գնալու իրավունք չունի կիևում այդ միջոցառման մասնակցել են ոչ թե աշխարհի բոլոր պետությունների ղեկավարների կանայ կամամուսինները կամ գոնե մեծ մասը այլ ընդամենը 7-ը հետեւաբար այնտեղ կարող է չլինել նաև աննա հակոբյանը շրջապատված 18 ճիգնապահներով Եվ իր երանելի դեմքի արտահայտությամբ այդ միջավայրում։ Մնացած բոլոր բաղադրիչները, հենց Ուկրաինիա կատարած այցը, հենց հատկապես այս ժամանակաշրջանում, հենց հատկապես այն օրերին, երբ հրոմի ստատուտը ողարկվում ազգային ժողովով ավերացման, եւ ինքը հարցազրույցներ է տալիս տարբեր պարբերականների եւ դժգոհում ռուս խաղապահների գործունեությունից եւ ասում որ նրանք ցախողել են տեսակետներ, որ նույնիսկ Իլհամ Ալիևը չի արտահայտել դերի վերաբերյալ։ Դժգոհություն հայտնելով ՀԱՊԿ-ից Հայաստանի օկնություն ցույց ցուցաբերելու համար այն դեպքում, երբոր ՀԱՊԿ-ին Հայաստանի օկնություն ցույց ցուցաբերելու որոշմանը դեմը քביעկել միայն ինքը, ՀԱՊԿ-ում Հայաստանի նախագահության ժամանակաշրջանում։ Այս ամենի ինչի համադրությունը, ելես չեմ ասում Ալեն Սիմոնյանի վիճաբանությունները մարիա ζαխարովայի հետ։ Այս ամենի համադրությունը միայն մի banal վկայում, որ դա ոչ միայն քաղաքական այցելություն <a>այացելություն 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 հալալ հալ բալանշետը ինչ ազացություն կունենա Ուկրաինայում հումանիտար իրավիճակի քընտիների լուծմանի մասով։ Բայց կարող է Արցախում դա նկատելերի։ Դե Արցախում մենականգնած են արդեն քանի որ այդ մեխանաները եւ չեն կարողանում մտնել, բայց այդ նույն սպայկա անկերության մեխանաները անարգել մտել են Թուրքիա այնտեղ հաստնելով մարդասիրական օգնություն։ Նրանց Աննա Հակոբյանի նախ չարթարացված ներգրավածությունը պետական կառավարման համակարգում, որը աննախադեպ է Հայաստանում երբեւե Պետության ղեկավարների ընտանիքի անդամները առավել եւ զանայք նման ներգրավածություն պետական կառավարման գործերին երբեք չեն մնացել։ Աննա Հակոբյանը ողակի ապրում եւ աշխատում է վարչապետի ֆունկցայով։ Նրա աշխատանքային գրաֆիկը ոչ վաճորնայ է, դա վարչապետի ձնրաբերվածուած է։ Աննա Հակոբյանի աշխատանքային այցելությունը Սյունիքի մարս։ Ես ուզում եմ հասկանամ չտպագրվող թերթի գխավոր խմբագրի աշխատանքային այցելությունը որնա Սյունիքի մարս mm. եւ առհասարակ նրա նախապատերազմյան նախ շրջանի գործունեությունը պատերազմյան շրջանի գործունեությունը վկայում են որ նա Նիկոլ Փաշինյան առհասարակ յունայների փոքր խմբով ա իրականացրե այդ հանդիպանքը մեր պետության ժողովրդի հանդեպ որի գլխավոր դերակատարներից մեկը Աննա Հակոբյանն է Աննա հակոբյանը ուղեկցել են է Նիկոլ Փաշինյանին իր գրեթե բոլոր աշխատանքային այցելությունների ժամանակ։ Գրեթե բոլոր։ Դավատ է, թե լավ է։ Հիմա կասեմ, թե Տիկին Բելան ու Տիկին Ռիտանэл ուղեկցային։ Ոչ։ Մեր մեր Տիկին Աննան ուցե ավելի։ Ինքը ինքը արդարացնում ասում է, որովհետև ես իմ Ամոստոսն սիրում եմ, բայց Ամոստոս սիրելու համար բնականում այլ սենյակա նախատեսված, այլ ոչ թե կառավարական օդանավ աշխատանքային այցելությունների ընտանիքի անդամների մասնակցությունը անթույլատրելի է։ Դա նույնն է, ոնց որ Պաշտոնյան գնա իր աշխատասենյակում աշխատանքի եւ իր հետ միասին այնտեղ գնա իր քինը երեխաները Զոնքանչը եւ Աներձակը։ Նիկոլ Փաշինյանի բարակը ցավոք չէրտի հենց այդպեսal լինում է։ Ի դեպ ապա ընտանեկան մարդ է Նիկոլ Փաշինյանը, Աննա Հակոբյանը աշխատասենյակ ունի կառավարության շենքում։ Այո։ Այո։ Եվ այնտեղ գրանցվածը նաեւ Իմքայլի հիմնադրամը, որը Անահակոբյանը ստեղծել է Նիկոլ Փաշյանի վարչապետ դառնալուց ընդամենը 1 ամիս հետո եւ կարճ ժամանակահատվածում այդ հիմնադրամում հավաքագրվել է մի քանի միլիոն դոլար, որի միջոցները նույնպես ծախսում են առանց որևէ հաշվետվողականության։ Պարոն հազարան, տեսեք, նա նարից... Արցախի մեթը վերադառնանք Տիգրան Ավինյանը, որը ՔՊ-ի քաղաքապետի տեխնացուն է, չի հանդուրժում, երբ որ Արցախի մասին ինքնին տարած հարց են տալիս, գիտեք, որ խոսափում է պատասխանել, ասում է ինձ Արցախի մասին ինքնին տարած դասեր չտակ եւ այլն եւ Ինչ է հակադարձում ասում ասում իմ ավտոն շուշի տակնա եղել իմ առողակարքիպետը վիրավորվել ա, հետո է հետո հիշում եք որ նմանատիպ մի բան էր Փաշինյաններ ասում ասում էի մակրագնենք እንگیել որ Աշոտիկին բան չի եղել եւ Աննա Հակոբյանը ըստ այդմ հերոսացին մայր չի համարվում էլի ոնց որ Ո՞ց է լինում, որ այդ իշխանական, պաշտոնատար անձանց բոլ, կողքի բոլոր մարդիկ ինչ որ վիրավորվում են, վնասներ են կրում, զոհվում են, բայց ինչ որ մի հրաշքով բախտերը բերում են եւ իրանք այսպես բախտավոր աստղի տակ են ծնվում, իրենց բան չի լինում։ Այդ բախտավոր աստղը պատկերված է Ադրբեջանի զինանշանի վրա, որի տակ որ իրանք ծնվել են։ Դա է իրանք ֆրկում ամեն տեսակի ժբախտություններից, որը կար ադրբեջանցիների հետ կabspath լինի եւ ապարկվումա հաջողություններ, որոնք նույնպես կabspath են ադրբեջանի հետ։ Եթե Տիգրան Ավինյանին հետաքրքումա միայն Երևանի խնդիրները եւ Իրան չպետք է անհանգստացնել Արցախի խնդիրով, ապա ես Իրան Երևանի այդ փող քաղաքապետին եւ քաղաքապետի աշտոնի հավակնորթին ուզում եմ հիշեցնել, որ Երևանն ու Ստեփանակերտը քույր քաղաքներ են։ Եվ ես ամա շատ հետաքրքիր է իմանալ, թե ինքը ինչ ծրագրեր ունի ընդտրվելուց հետո Ստեփան Ակերտի եւ Երևանի միջեւ համագործակցության հետագա զարգացման իմաստով։ Սա 1։ Երկրորդը՝ նա ոչ միայն քաղաքական դառնալը, արդեն իսկ քաղաքական աշխատոնյա է եւ մեր երկրում զբաղեցրել է բազմաթիվ պաշտոններ եւ պետքա նախ պատասխանատվություն գրի իր պաշտոնից բխած գործողությունների եւ դրա հետեւանքների համար։ Ինձ օրինակ հետա քրքիր է եւ եթե Տիգրան Ավինյանը պատերազմի ժամանակ փոխվարչապետ էր, Եվ այդ ժամանակ Հայաստանի Հանրապետությունում հայտարարված էր արտակարգ դրություն, եւ նա արտակարգ դրության պայմաններում հանդեսանում էր նաեւ Պարետ, ապա ի՞նչ իրավունք ուներ առհասարակ ինքը լքել Հայաստանի տարածքը եւ հայտնվել Արցախում։ Եթե որ ինքը այնտեղ ոչ մի գործառույթ իրականացնելու իրավունք չուներ եւ պարտականություններ ուներ կատարելու Հայաստանը uzume մեր հերոստատիտողներին ասել կարծում եմ դեզել հետա քրկիր կլինի որպես նախկին պաշտոնյա մարսպետ որ ցանկացած պետական մարմին խոշոր համայնք բոլոր համայնքները եւ բազմաթիվ մասնավոր անձամ կազմակերպություններ ունեն հատուկ պլաններ խաղաղ պայմաններից ռազմական դրության անցնելու ժամանակ այսինքն երբ որ երկրում հայտարարվում ռազմական դրություն բոլոր մարմինները ովքեր առաջադրանք իրականացնողներ են համարվում, անցնում են ըստ պլանի գործողությունների։ Նրանք պետք է գտնվեն իրենց աշխատավայրերում եւ իրականացնեն ռազմական դրության քարքավիճակում իրենց պարտականություններից բխող գործողություններ։ Դա ասում է Տիգրան Ավինյանը, երիկ չի լքել իր ծառայության վայրը արտակարգ դրության եւ ռազմական դրության պայմաններում, չի կատարել իր պարտականությունները որպես պարետ եւ որպես փոխվարչապետ Հայաստանում։ Եվ անհասկանալիորեն հայտնվել է Արցախի պաշտպանության բանակի հրամանատարաշտաբային գետում, որտեղ քաղաքավիճակ ճանաչած ամրտած ընդդեր լինելու պայմաններով նրանց հาสնում են ընդամենը մեկ փամփուշտ գլխի շրջան։ Ցավոք սրտի այն պատասխանատուները, ովքեր որ պատասխանատու են եղել հրամանատարաշտաբային գետի mm -hmm. մուտքը երկա ապավելու համար, թերացել են իրենց պարտականությունները կատարելու մեջ եւ չեն գնդակահարել Աննա Հակոբյանին, Սուրեն Պապիկյանին իգրան ավինյանին, արարատ միրզոյանին, 안드րանիկ քոչայանին, նիկոլ Փաշինյանին, նրանցից ոչ մեկը հրամանատարաշտաբային կետ մտնելու իրավունք չունի։ այդ պաշտոնյաների ցանկը կազմանված է եւ խփած է դրամանատարաշտաբային կետի պատին։ եւ ինքը դեռ պետք բացատրությունն է բացատրություններ տա։ Թե ինչի է թերացե իր եր Երևանյան պարտականությունների կատարման, որպես հայաստանյան պաշտոնյա եւ ինչ կարկավիճակում է հայտնվել Արցախում։ Ու մեկ էլ բառուսма որ այնտեղ իր Արցախում հայտնվելուց հետո Արցախը հանձնվել է դշնաման։ Դրանից հետո գալիս է Հայաստան, հայտնվում է ծև լճի հատվածում ու ծև լիճն է հանձնվում դշնաման։ Հիմա ես ուզում եմ Իրանից հարցնեմ Երևանյան իր հավակնությունները, արդյոք Երևանը դշնաման հանձնելու բաղադրիչ են իր այս մեջ պատոնակում թե ոչ։ Մենք իրեն դասեր չենք տալի։ Մենք իրենից պահանջներ ունենք եւ ինքը իր կատարածների համար օգտեմ մեզ միայն պիտի պատասխան տա այլ մեր ժողովրդին ծառայող դատարաններին ի դեպ գիտեք որ ջանկու երանդչի խնայիմ կպան որ Տիգրան Ավինյանին դարձնի քաղաքապետ եւ այս օրերին համացանցում տարածվեցին անգամ փաստական տվյալներ, թե ինչպես է վարչական ռեսուրսը չարաշահվում, այր բոլորի աչքի առաջ, բայց ինչ է պատասխանում Ավինյանը, ասում է նման մտավախություն հայտնողներին, գալի առաջարկել հանգստացնող բաներ խմել եւ իրականությանը վերադառնալ, այսպես абսուրդի ժանրից է, որ վարչական ռեսուրսը չարաշահվում։ Հանգստացնող խոտեր ծխելը հังստացնող դեղեր խմելը միգուցե առանձին մարդկանց համար նույնիսկ կարող է ապրելակերպի բաղադրատարերն առաջացել եւ նրանք նաեւ խարوشչական գործիքներն օգտագործում այդ ամենին չտարածելու իմաստով բայց Երևանի ընտրությունները վաղուց ավարտվաց ենի սկզբանը ցավոք սրտի Երևանի 1.2 միլիոն 200 հազար բնակիչների երևանցիների փոխարեն Խաղաղապետին ընտրել է մի քիսագրագետ անդաստիրակ Իջևանցի։ Եվ այդ ընտրությունները վաղուց ավարտվել են, եւ այնինչ հիմա տեղի ունենում, դա ընտրության այդ ոչ մի կապ չունի, դա իշխանազավթում է, որը նույնպես այլևս ավարտում փաստ է։ Երևանի ավականու սեպտեմբերի 17-ին հայտարարված ընտրությունները այլևս անօրինական են, որովհետև հիմիկվա ընտրակարողությունների պայմաններում ընտրակեղծիքը դա ընդտրական տեղամասում չի, որ իրականացումը։ Հիմա ընդտրական տեղամասում նույնիսկ հնարավոր չի կերտիկներ իրականացնել։ Ընդտրական օրենսդրական կառկավությունները, քաղաքացիական ազատության փոփոխությունը, մատնահետքով ընտրողների գրանցումը, ընդտրական ցուցակների հրապարակումը, քաղաթերտիկի ծևի փոփոխությունը, այլևս ընտրատեղամասում կերտիկ անելու հնարավորությունը հասցել են նվազագույնի։ Հիմա ընտրակեղծիկներն ու ընդրախախտումները դեր են ունենում ոչ թե ընտրողի ընտրատեղամաս մտնելը։ Եվ Տիգրան Ավինյանի ամբողջ քարոզարշավը նրա պաշտոնին նշանակումը Հայկ Մարությանին պաշտոնա զրկելը անհասկանալի մարդու ժամանակավոր Երևանի քաղաքապետ կարքելը, որը հիմա հետո դառնում է վարչապետի խորհրդական, հետո պաշտպանության փոխնախարար։ Տիգրան Ավինյանի Սյուրմալուի փլատակների վրա ինքնաառաջադրումը Այդ դիկտատ առաջադրման որոշման իրականացում անցած տարվա այս օրերին։ Նրա աշտոնավարումը քաղաքապետի տեղակալի աշտոնում, քաղաքապետի հրաժարականից հետո ավականո անгорцоությունը քաղաքապետ չընտրելու հարցում։ Այս ամենը արդեն նրանց համակցությունն է, չեմ ասում նրանց հանրահավաքները, վարչական ռեսուրսը, նախընտրական հիմնադրամում հավակագրված գումարները օրենքով թույլատրված չհամանաչապից ավել։ Արդեն իսկ قال արձանագրումներ են որոնք վկայում են որ Երևանում ընդունի գործը։ Բայց չի կարոզ արշավան ու եթե ընդրված վերջացրած է ամեն ինչ։ Դա ընդհանրապես ամրագրում իրենք պետք է փորձեն իրականացնել։ Ադրբեջանը թուրքական հեղափոխությունից հետո Հայաստանում ընտրություններ չեն եղել։ Հայաստանում եղել է իշխանազավթում տարբեր օղակներում։ Սրանք եթե վեդիում պատրաստ չեն որpիսի նորմալ ընտրություն լինի եւ կատարում են այնքան փորձեր ինչեւ որ Գարիկ Սարգսյանը դառնավ ედի խոշորացված համանքի ղեկավար, ցրանք որ Վանաձորում պատրաստ չեն համակերպել Վանաձորցիների կարծիքին եւ ընդտրված համանքի ղեկավարը մինչ օրս գտնվում է Կալանավայրում ապորինի, ցրանք ոչ մի բaragայում թույլ չեն տա որպեսի երևանցիները իրենց համար նอก կողմի ավականի եւ խաղախապետ են դրեն։ Մեր ժամանակը սпарվել է, բայց շատ կարճ 1 հartz ունեն կարմիր գծից դուրս՝ դուք անընդհատ ձեր Facebook-յան էջում, տարբեր հարթակներում քննադատում եք, մերկացնում եք այս իշխանություններին, մատնանշում ամեն լայվի, ամեն բանի մի խոսքով։ Да, անմտությունա, ես ընդհանրապես չեմ ուզում դա դարձնել որևէ ձևով քննարկման առարկա։ Ես, ես երկար ժամանակ զբաղեցրել եմ, եմ կյանքի ընթացքում տարբեր աշխատողներ։ Ես աշխատել եմ եւ մասնավոր առևտրային ընկերություններում։ Եվ աշխատել եմ միջազգային կազմակերպություններով, որպես փորձագետ, ակադեմիական հաստատություններում, պետական կառավարման ոլորտում եւ ՄԱԿ-ի հետ եւ Դիվանագիտ ESD-ի հետ աշխատել։ Ընդհանուր առմամբ ես ունեցել եմ իմ կյանքին ծառկում աշխատել եմ 52 տարբեր կազմակերպություններում։ Եվ այդ 52 կազմակերպություններում ես միայն մի բանի համար եմ գնահատվել եւ մի բանով եմ առանձնացել ազնվորեն կատարելու իմ պարտականությունները բਾਰੇ խղճորեն եւ իմ ազնինի վաստակը հասցնել իմ ընտանիքին։ Դե մարտիկ կամ որոնց հասու՞չ է, հա, որ կարելի է այսպես ողակի երկրի համար մտահոգվելով մտնել ուղի եթեր եւ դիրքորոշում հայտնել, մտածում են անպայման դերատակ ինչ որ փողեր են փռում։ Շնորհակալ եմ պատասխանի համար, պարոն Ղազարյան, այսօր այսքանը ես հիշեցնեմ, որ իմ յուրը հասարակական, քաղաքական գործիչ, նախկին տեսփան Էդգար Ղազարյանն է, շնորհակալություն, որ դիտում եք կհանդիպենք ցտեսություն։